Օր առաջ, երբ հրապարակվեց կառավարության ծրագիրը, ինչպես հասարակության որոշակի շերտերում, այնպես էլ նաև խորհրդանում մեր որ գործընկերներ, անդառնալով այդ փաստաթղթին, ըստ էության քննադատական հայտարարություններով հանդես եկան, հիմնականում հնչեցնելով տարբեր փաստարկներ, նշելով, որ թվերը քիչ են կամ առհասարակ չկան, որ որոշակիության պակաս կա, եւ այլն, եւ այլն։ Ինչպես Տիկին Տիգրանյանը քիչ առաջ ասաց, ուզում եմ հիշեցնել, որ կառավարության ծրագրի կառուցվածքի, տեսքի, ձևաչափի որևէ օրենքով հաստատված բան գոյություն չունի։ Կառավարությունը կամ կառավարությունները իրենք են որոշում, թե ինչպիսի, ինչ մոդելի ուրեմն ծրագիր պիտի ներկայացնեն։ Հավատացնում եմ, որ այս կառավարությունը ի վիճակի էր ներկայացնելու, ասենք, 2000 էջանոց ծրագիր։ Չկասկածեք, կա այդ ներուժը, բայց մի քանի տասնյակ էջանոց այս ծրագիրը տնտեսական հիմնականում իմ ունեցած տպավորության, տնտեսական հեղափոխության մասին է։ Ընդդիմախոսներին ասեմ, որ եթե անգամ այն լիներ այդ 2000 էջանոց ծրագիրը, փաստաթուղթը, եթե մենք այսօր որոշ ելույթներում խոսում ենք Որոտան գետում կարմրախայտի վերանալու մասին, հավատացնում եմ, որ նույնիսկ այդ ծավալուն փաստաթղթում լինելու են շատ ու շատ այլ բացթողումներ։ Եվ ես չեմ պատկերացնում, թե այդ ինչպիսի փաստաթուղթ պիտի լիներ, որ այն լիուլի բավարարեր բոլոր շահագրգիռ կողմերին։ Եվ ահա մեր կառավարությունը որոշել է հանրության դատին ներկայացնել տնտեսական հեղափոխություն իրենից ենթադրող այս փաստաթուղթը։ Իսկ թե իմ ընկալմամբ ինչու է այն հեղափոխական, որովհետև այն տնտեսական բոլորովին նոր մոդել է առաջարկում։ Իսկ ինչ է ասել տնտեսական բոլորովին նոր մոդել, իհարկե խոսքը ներառականության մասին է։ Մենք ասում ենք, որ ավելի մեծ թվով, հնարավորինս մեծ թվով քաղաքացիներ պետք է մասնակցեն տնտեսական զարգացմանը։ Կամ հնայի աճի մասին չեմ հիշում որևէ կառավարություն, որ չխոսեր, բայց կառավարությունը այսօր ասում է, թե ինչպիսի աճի մասին է ինքը պատկերացնում։ Եվ այդ աճը հնայի աճին զուգահեռ կառավարությունը իր ծրագրում խոսում է ֆորմալ, ուրեմն ֆորմալ արտադրանքի, աշխատուժի զբաղվածության ուրեմն մասին, ասել է, թե եթե օրինակ գյուղացիները, որ նախկինում մթերք էին արտադրում եւ վաճառում էին, այսօր կառավարությունը խրախուսելու է, մեխանիզմներ է ստեղծելու, հնարավորության դաշտ է ստեղծելու գյուղացու համար, որպեսզի գյուղացին նաեւ ծառայություններ մատուցի, որպեսզի արտահանի իր ստեղծած արտադրանքը, որպեսզի արտադրություն ստեղծի։ Այսինքն մենք նաև հնարավորություն ենք տալիս, որպեսզի քաղաքացին ոչ միայն հիանա, ուրեմն հնայի աճի թվերով, այլև իր մաշկի վրա, ինքն իր վրա զգա այդ հնայի աճը։ Հետո մենք խոսում ենք նաև կառավարության ծրագրով, այս հեղափոխական մոդելով խոսում ենք արտադրողականության աճի մասին, այսինքն տեխնոլոգիաներ, բարձր տեխնոլոգիաներ, խոսում ենք արտահանման բազմավեկտոր քաղաքականության մասին, ընդ որում առաջանցիկ տեմպերի մասին ենք մենք խոսում։ Եվ սրան զուգահեռ իհարկե մենք կառավարության ծրագրով առաջ ենք քաշվում բյուրոկրատական տարատեսակ խոչընդոտների վերացումը, որը նաև յուրաքանչյուր մարդու հնարավորություն է տալու առանց, այսինքն ավելի պարզեցված կարգով, ընդհանցակարգերով իրացնել սեփական բիզնեսը։ Հա, սա իմ պատկերացմամբ տնտեսական հեղափոխություն առաջադրող տնտեսական այն նոր մոդելը, որը առաջ է քաշել կառավարությունը։ Ընդ որում այս ամենին հասնելու համար կառավարությունը ասում է ոչ թե որ մենք անելու ենք պարտքերի հաշվին, այլ դա մենք անելու ենք մեր ներքին ունեցած ներքին ռեսուրսների խնայողությունների հաշվին, այսինքն ծախսերի, պետական ապարատի ծախսերի, տարատեսակ ծրագրերի ծախսերի օպտիմալացման հաշվին, եւ երկրորդ՝ հարկեր հնա հարաբերակցության բարձրացման հաշվին։ Հետևաբար խոսում ենք մի փաստաթղթի մասին, որը ըստ էության հայեցակարգի մասին է, այն ոչ թե միջոցառումների շարքի մասին է խոսում, այլ հայեցակարգի, թե կառավարությունը ինչպես է պատկերացնում 5 տարվա պետական կառավարման ղեկը ստանձնելու արդյունքում տնտեսական քաղաքականությունը։ Սրա մասին ենք խոսում։
Հետևաբար ես առաջարկում եմ, որ չմտնենք դետալների մեջ։ Իհարկե բնապահպանության նախարարը պետք է ունենա իր սեփական տեսլականը ու քաղաքականությունը, թե ինչպես պետք է դեմն առնել ուրեմն կարմրախայտերի վերացմանը, բայց այս փաստաթղթում ես խիստ կասկածում եմ, որ մենք ունենք դրա անհրաժեշտությունը։ Հետևաբար ես նաև երկրորդելով պարոն Կոնջորյանին, ասելով, որ շատ փայլուն օրինակ բերեցիք այգեպանի մասին, բայց ես ուզում եմ ասել, որ իմ ընկալմամբ այդ այգեպանը նաև մենք ենք, ընդ որում ոչ միայն քաղաքական մեծամասնություն կազմող այս ուժը։ Երբ իմ ընկալմամբ միգուցե սխալ եմ ընկալում քաղաքականությունը եւ քաղաքական դաշտ ու խաղի կանոնները, որ գոյություն ունեն քաղաքականության մեջ, բայց չէ որ բոլորը պիտի այս երկրում ակնկալեն, որ կառավարությունը կհաջողի և կառավարությունը կհաջողվի իրականացնել, բայց ինձ մոտ ոչ միշտ է ոչ բոլոր ելույթներում է ձևավորվում այն տպավորությունը, որ բոլորը ուզում են, որպեսզի այդ ծրագիրը հաջողի։ Բայց ես ուզում եմ ասել, որ շատ հաճախ հնչող այն կարծիքը, թե այս փաստաթուղթը կենացների մի ժողովածու է, այն շատ ռոմանտիկ է, այն իր անիրատեսական է, կներեք, երեկ վարչապետը խոսում էր քաղաքական հեղափոխության մասին, իսկ քանի հոգի էր հենց սկզբում հավատում, որ քաղաքական հեղափոխությունը իրականանում։ Հազար ներողություն, բայց հենց այս նույն սրահում էին շատ ու շատերը, անգամ հեղափոխության օրերի ընթացքում նույնիսկ կասկածում դրա հաջողությանը։ Եկեք խոստովանենք, որ հեղափոխությունը, քաղաքական հեղափոխությունը միայն պրագմատիկները չէին, որ իրականացրեցին կամ առաջնորդեցին։ Դրանք նաև մարդիկ էին, ովքեր երազում էին եւ պետք չէ վախենալ, որ այո, այս քաղաքական ուրեմն կառավարության ծրագիրը հավակնոտ է։ Բա պիտի հավակնոտ լիներ։ Ուզում ենք հեղափոխություն նաև տնտեսական ու բոլոր ոլորտներում կրթական, պիտի չվախենանք ու գնանք այդ հեղափոխական ճանապարհով, նաև ռոմանտիզմի երազելու ճանապարհով, ու ես առավել քան վստահ եմ, որ հաջողելու ենք։ Կամ վարչապետը ասում է, տարիներ շարունակ մեզ ծաղրում էին ու հեգնում էին։ 2013 թվականից, երբ մենք խոսում էինք, որ գալու է մի պահ, եթե հասարակությունը ինքը գիտակցի, քաղաքացիները իրեն գիտակցեն, որ իրենցից է կախված լինելու ամեն բան, ապա մենք բացառում ենք, որ որևէ ուժային կլինի, որ կարգելի այդ իրավունքը իրացնելու քաղաքացու այդ իրավունքը իրացնելը։ Եվ բնականաբար կրկնում եմ, որ այսօր էլ մենք պնդում ենք, որ եթե քաղաքացին ինքը իր մասնաբաժինը ունենա մասնակցության ու ներառականության մասով, ապա այդ հեղափոխությունը նաև տնտեսական հեղափոխությունը իրականանալի է։ Ինչպես քաղաքական հեղափոխության ժամանակ, տնտեսական հեղափոխության պարագայում մենք չենք խուսափում պատասխանատվությունից։ Այն նույն թիմը, այն նույն մարդու գլխավորությամբ ստեղծում է այդ հնարավորությունը, ընձեռում է այդ նախաձեռնությունը, բայց կրկնում եմ, որ սա պատասխանատվություն է, որին նաև պետք է մասնակցի մեր քաղաքացին։ Իհարկե, երեք նաև հարցադրում եղավ ուղված վարչապետին, ասցին, իսկ ինչ կլինի, եթե ասենք ՀԴՄ կտրոն այն ու ամենայնիվ չտան։ Վերանում մենք միանշանակ մեղավորը լինելու ոչ միայն վարչապետը, պարոն վարչապետ, ես էլ եմ կրում այդտեղ պատասխանատվություն եւ մեր ողջ քաղաքական թիմն է կրում պատասխանատվություն եւ հեսա քաղաքական համար 1 ամբիոնից եմ ասում, որովհետեւ մենք ոչ թե ասելու ենք դե չուզեցին նրանք տնտեսական հեղափոխություն, այլ մենք հստակ ասելու ենք, որ մեզ չհաջողվեց այնպիսի մեխանիզմներ ստեղծել, որով մենք կխրախուսենք։ Քավլիցի, մենք որևէ ձևով կաշկանդված չենք ընդունելու նաև մեր սխալները։ Եթե կլինի այդ ձախողումը, մենք կընդունենք եւ կհեռանանք, եւ ես առավել քան վստահ եմ, որ թե երկրում, թե մեր հայկական սփյուռքում չկա մեկը, որ կարծում է, թե այստեղ նստած մարդիկ կարճած են իրենց աթոռներից։ Բայց մենք նաև կոչ ենք անում հավատալու քաղաքացուն սեփական ուժերին, եւ այդ պարագայում անշուշտ տնտեսական հեղափոխությունը բացառապես ուրեմն ժամանակի հարց է լինելու։ Իհարկե, այս իմաստով ես իմ աջակցությունը նաև մեր թիմակիցները խմբակցության ղեկավարի մասով կողմից կարտահայտեն դիրքորոշում, ինչպես են քվեարկելու, բայց ես ուզում եմ ասել, որ ես իմ մասով իմ ուժերի ներածին չափով աջակցելու եմ կառավարությանը, բայց նաև հարկ եղած ժամանակ նաև առողջ քննադատությամբ վերահսկողական բոլոր մեխանիզմները կիրառելով ունենալով բացարձակապես մեկ նպատակ, որպեսզի ծրագիրը եւ դրանում գրված բոլոր դրույթները կյանքի կոչվեն։ Ցավում եմ, որ հատկապես Սփյուռքի մասով չկարողացա ժամանակի տեխնիկական պատճառներով անդրադարձ կատարվել, արդեն կառուցվածքի քննարկման ժամանակ անշուշտ ես կանդրադառնամ այդ հարցին։ Ամեն դեպքում
շնորհակալություն եմ հայտնում նաև հնչած քննադատությունների համար, որովհետև նաև չափազանց ռացիոնալ քննադատություններ եղան, որոնց մասին ես ուղղակի չեմ կարող չնշել եւ շնորհակալ եմ ձեզ։